e Bari Galus, Nails World Cooking Channel Alik. Այսօր մենք ձեզ կներկայացնենք շատ համեղ թխվածք. Ես այն թխվածքը անվանում եմ բոլոր ժամանակների ամենահամեղ թխվածքը. Կարծում եմ կռահեցիք անվանումը. Այո, պատրաստում ենք մեղրով տորտ. Ես շատ եմ սիրում մեղրով տորտը և ցանկացած եմ այդ կիսվել հենց իմ բաղադրատոմսով. Այսօր կներկայացնեմ բոլոր նրբություններն ու մանրուքները, թե ինչպես պատրաստել շատ համեղ մեղրով տորտ։ Սկզբում պատրաստում ենք կրեմը։ Կրեմի պատրաստման համար մեզ անհրաժեշտ է 200 գրամ շաքարավազ, 3 ճաշի գթալ եգիպտացորենի օսլա, 2 ձվի դեղնուց և 500 մլլ տաք կաթ։ Հիմա կավելացնեմ դեղնուցները, եգիպտացորենի օսլան, շաքարավազը և մի փոքր եռման կաթը։ Այստեղ կաթը միանգամից մի ավելացրեք, այլև այսպես քիչ-քիչ մի քիչ ավելացնում ենք հարում ձեռքի հարիչով և կրկին մնացած կաթն ենք ավելացնում նորից քիչ-քիչ։ Ահա և բոլորը ավելացրեցի, հիմա կդնեմ ցածր կրակին, որպեսզի եփվի։ Ընթացքում անպայման խառնում ենք և նայեք, պետք է ուշադիր լինել, երբ որ խտանում է, արդեն մի փոքր մասան խտացել է, բայց դեռ պատրաստ չէ։ Իսկ հիմա տեսեք, ահա, այսպիսի տեսք պետք է ունենա եփված մեր կրեմը։ Արդեն իսկ պատրաստ է, հիմա կտեղափոխեմ մեկ այլ ափսեի մեջ և սննդային թաղանթով կփակեմ։ Դառնարան պետք չէ տեղափոխել, ուղղակի թողեք սենյակային ջերմաստիճանում մնա և հովանա։ Հիմա անցնենք խմորի պատրաստմանը։ 4 ձվի վրա ավելացնում ենք 200 գրամ շաքարավազ և մի փոքր հարում։ Ավելացնում ենք նաև 2 ճաշի գթալ մեղր, իմ մոտ ծորացող մեղրը։ Ավելացնում ենք 150 գրամ կարագ, կարագը սենյակային ջերմաստիճանի է, ինչպես նաև մնացած բաղադրիչները։ Հիմա նաև կավելացնենք 50 գրամ կաթ, կաթը նույնպես սենյակային ջերմաստիճանի է։ Այս ամենը տեղափոխելու ենք գոլորշու վրա։ Ահա ջուրը լցրել եմ, արդեն իսկ եռում է ջուրը, այդ գոլորշու վրա պահելու ենք մեր մասան։ Ասեմ, որ ինչքան երկար եք պահում, այնքան ծակոտկեն է լինում խմորը։ Իմ մոտ տևեց 15 րոպե և երբ որ սկսում է եռալը, ուզում է եռա, այդ պահին ավելացնում ենք 1 թեյի գթալ սոդան և 1 թեյի գթալ քացախը, իմ մոտ խնձորի քացախ է, ավելացնում ենք այսպես իրար խառնում և նոր ավելացնում մասային։ Այս ամենը ավելացնելուց հետո պետք է կրկնակի խմորը շատանա, այս մասան, ջրիկ մասան կարելի ասել, տեսեք ավելի է շատանում, ինչքան խառնում եմ, այնքան ավելի ծավալը ավելանում է։ Հիմա ես այն կվերցնեմ գոլորշու վրայից և կտեղափոխեմ այստեղ, կթողեմ մի փոքր հովանա, որովհետև ինչքան տաք ավելացնենք ալյուրը, այնքան շատ է տանում ալյուրը, ինչքան թողնենք, որ հովանա և հովիճակում ավելացնենք, ավելի քիչ ալյուր կտանի։ Հիմա ավելացրեցի նաև 1 թեյի գթալ հեղուկ վանիլը, մի փոքր էլ խառնեմ, ահա հով վիճակում է և ես կավելացնեմ ալյուրը, իմ մոտ 3 բաժակ ալյուր է, մաղած վիճակում է, անպայման մաղեք, հետո նոր ավելացրեք ալյուրը։ Իդեպ ասեմ, կարող է ձեր մոտ ալյուրի քանակը տատանվի, որովհետև ալյուրները տարբեր են, միգուցե ձվի չափերը ձեր մոտ ավելի տարբեր լինեն, ընդհանուր առմամբ կախված է նաև նրանից, թե ինչքան եք գոլորշու վրա պահում կամ ինչքան տաքության ժամանակ եք դուք ավելացնում ալյուրը, այնպես որ նշում եմ, իմ մոտ 3 բաժակ է եղել ալյուրը, որը որ արդեն իսկ խմորը արել վերջացրել եմ, բայց միգուցե ձեր մոտ տատանվի ալյուրի քանակը։ Հիմա այսպես արդեն իսկ խմորը պատրաստ է, նայեք ինչպիսի խմոր է, ահա այսպիսի ձեռքերին չկպնող խմոր պետք է ստանանք,
Բաժանում ենք 4 հավասար մասերի եւ գնդեր ենք անում այս խմորից։ Գնդերը անելուց հետո պետք է դնենք մի կողմ եւ ծածկենք սրբիչով կամ սննդային թաղանթով, ինչպես որ ցանկանում եք, թողնում ենք 10-ից 15 րոպե հանգստանա խմորը։ Այնուհետև յուղաթղթի վրա այսպես բացում ենք բարակ շերտով եւ այսպիսի հարմարանք ենք դնում, եթե ուզում եք քարակուսի լինի կամ կլոր լինի, ինչպես որ դուք եք ցանկանում, ուղղակի այսպես ինչ-որ մի հարմարանք դրեք, որպեսզի գեղեցիկ կողքերը կտրվածքը ստանա, այլ ոչ թե հետո կտրեք։ Նաև կարող եք այդ տարբերակով անել, որ թխելուց հետո ուղիղ կտրել, ինչպես որ դուք եք ցանկանում։ Ահա, կտրեցի կողքերը, այսպես գեղեցիկ կլոր ստացվեց։ Կարևոր պայման է, որ ծակծկենք պատարակաղով եւ այդ դեպքում այն հավասար կլինի, այսուհին կոմ ուրած չի լինի խմորը։ Հիմա տեղափոխում եմ տարայի մեջ եւ կուղարկեմ ջեռոց 180 աստիճանում 5-ից 7 րոպե, բայց կրկին սա էլ կախված է ձեր ջեռոցից, անպայման նայեք, երբ որ թխված է, հանեք ջեռոցից, շատ պետք չէ պահել։ Այսպես հաջորդները նույնպես թխում ենք բոլորը, ինչպես որ տեսակ, անպայման նորից ծակծկելով եւ ուղարկում ենք ջեռոց։ Այստեղ մի փոքր մաս մնացել է, այն որ կողքերը կտրտել հանել էի, ահա սա էլ այսպես կթխենք, պետք չէ ինչ որ ձև տալ, որովհետեւ վերջում փշրանքների է վերածվելու այս ամենը։ Հիմա այստեղ ունենք 4 շերտ, կանցնենք կրեմը պատրաստելուն։ Կրեմի համար մեզ անհրաժեշտ է 250 գրամ կարակ, կարակը սենյակային ջերմաստիճանի է, եւ սա շատ կարեւոր պայման է, որ սենյակային ջերմաստիճանի լինի, ու երբ որ հարենք, հարելուց շատ լավ սպիտակ գույն ստանա։ Ահա տեսնում եք, սպիտակել է կարակը հարելու ընթացքում։ Հիմա կավելացնենք մեր եփված կրեմը, միանգամից մի ավելացրեք, այլ այսպես պետք է գթալ ավելացնենք կարակի մասային։ Ահա տեսնում եք, պետք չէ։ Միանգամից եթե ավելացնենք, կրեմը լավ չի ստացվի, այլ պետք է այսպես անել, որպեսզի կրեմը լավ ստացվի։ Ավելացնում ենք նաև 1 թեյի գթալ վանիլ, եւ մեր կրեմը արդեն իսկ պատրաստ է եւ կարող ենք շերտերը միացնել իրար։ Հիմա ամեն շերտը դնելուց հետո կրեմը քսում ենք եւ նորից հաջորդ շերտերն ենք դնելու։ Եվ ես միշտ կրեմը բաժանելուց այսպես 4 մասի եմ բաժանում, որպեսզի հավասար լինի, հավասարաչափ կարողանամ կրեմը քսել։ Հիմա ամբողջովին կրեմապատեցինք, այստեղ ունենք փշրանքները, այն կողքի մասերը, ինչպես որ ցույց էի տվել։ Ես գրտնակեցի zip տոպրակի մեջ, բայց դուք կարող եք բլենդերով կամ ինչպես որ ցանկանում եք այն ձևով փշրանքների վերածել այդ կողքի հատվածները։ Ավելացնում ենք այսպես տորթի վրա պատում ամբողջությամբ կողքերով եւ վրայով, եւ մեր համեղ տորթիկը կարելի է ասել պատրաստ է։ Ես միշտ յուղաթուղթ եմ կողքերին դնում, որպեսզի տորթը վերջնական տեսքը գեղեցիկ լինի, կողքերը եւ ավելի մաքուր լինի։ Ասեմ, որ սենյակային ջերմաստիճանում թողելու եմ մնա 1 ժամ, այնուհետեւ կտեղափոխեմ սառնարան 3-ից 4 ժամով։ Մեր անչափ համեղ տորթն արդեն պատրաստ է։ Երեխաներն արդեն համտեսեցին եւ իրենք շատ են հավանել։ Հիմա նաեւ ես էլ կփորձեմ։ Շատ համեղ է ստացվել։ Իսկապես բերանի մեջ հալվում է եւ շատ համեղ է։ Հիմա ես ձեզ ցույց կտամ ավելի մոտ։ Նայեք, տեսեք ինչքան գեղեցիկ շերտերը, ինչքան համեղ տեսք ունի։ Անպայման
դուք էլ փորձեք հենց այս բաղադրատոմսով եւ կարծում եմ ձեզ էլ շատ դուր կգա, քանի որ ամբողջ նրբություններն ու գաղտնիքները ձեզ ցուցադրեցի այս տեսանյութում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր որ դիպում են եւ գեղեցիկ մեկնաբանություններ են գրում իմ տեսանյութերին։ Շնորհակալ եմ, որ նայում եք եւ իմ ալիքի հետ եք։ Ուզում եմ նաեւ տեղեկացնեմ, որ բացի Nails World Cooking Channel ալիքը հայերենով, ունեմ նաեւ անգլերեն եւ ռուսերեն ալիքներ։ Անպայման ներքևում կդնեմ հղումները, եթե ցանկանում եք, կարող եք նաեւ միանալ այդ ալիքներին։ Իսկ այս համեղ տորթի բաղադրատոմսը կգտնեք նկարագրության բաժնում։ Շնորհակալություն, ստեսություն, կհանդիպենք շուտով։